Ամենից մեծ վտանգը, որը սպառնում է նորաթուխ պաշտոնյային, հատկապես եթե ինքը այս կարիերն է աստիճանով չի անցել, դա մեկ, երկու ամիս հետո իրեն թվում է, թե ինքը բոլոր գիտությունների, բոլոր ոլորտների ակադեմիկոս է։ Ո՞տե ուր գնում է, ինչ ասում է, սա գլխով են անում։ Ի վերջո մեծ ղեկավար է եկել, սա գլխով են անում, լսում են, գրառում են անում։ Գայթակղությունը շատ մեծ է։ Սենց մի անգամից կարծել, թե դու ամեն ինչ գիտես, բայց չի կարող մարդ ամեն ինչում մասնագետ լինի, ուղղակի անհնար է։ Նույնիսկ ես նկատել եմ, երբ որ հանդիպումներ են կազմակերպում, ոչ թե լսում են, սկսում են իրենք խոսալ։ Համ եք, տարրական լիդերության, ինքնազարգացման գրականությունը քեզ ուղղակի ասում է, որ եթե ղեկավար ես, դու կարծիքը սկզբից մի ասա, ուղղակի լսի, մարդիկ ինչ են ասում։ Դու պիտի գաս այդ հանդիպման մի այսպես բանով, որ դու կարծիք չունես, որ դու գալիս ես մասնագետների այդ հանդիպման կարծիք ձևավորելու համար։ Եթե դու արդեն կարծիքը սկզբից ասում ես, նստածները 99% էլ չեն հակաճառել, կաշկանդվելու են։ Մարդիկ ուղղակի չեն հասկանում, որ կառավարման տեսանկյունից այսպես չի կարելի։ Հիմա ինչ պետք գյուղատնտեսության համար, գյուղացուց լավ ոչ մեկ չգիտի, թե իրեն ինչ պետք։ Յուրաքանչյուր ֆերմերի հետ հանդիպման ժամանակ քեզ ասելու է, ոռոգում, պարատանյութ, թունաքիմիկատ, մի քիչ էլ եթե դիզելով կարաս օգնես, դա կամ կլինի, կամ չլինի, բերք ստանալու համար։ Հիմա վարկային մատչելի վարկ շրջանառու միջոց ունենալու համար և շուկա, ուրեմն վերամշակում կամ իրացում։ Հիմա սա է, հիմա հատ-հատ պետք է պետությունը նայի, որտեղ ինք հանելիք ունի, որտեղ չունի։ Հատ-հատ նայում է, որտեղ կա ինչ-որ թեր մասը, այդպես է ինք անում։ Ես օրինակ տարեկան երկու անգամ, առնվազն երկու անգամ հանդիպում էի ֆերմերների հետ, մոտ 25-30 ֆերմեր էին գալիս, չէի խոսում ընդհանրապես, միայն լսում էի, ինչ խոսամ, ես գյուղում չեմ մեծացել, ինչ խոսամ, ես ինձ հրավիրել լսելու համար։ Ամեն լսելուց հետո ծրագիր էինք կազմում և 6 ամիս հետո հանդիպում էինք, նայում էինք, ինչ է եղել, ինչ չի եղել։ Եվ միջին տարեկան գյուղատնտեսության աճը եղել է 8-9%։ Հիմա ոռոգման հարցը, նայեք, ինչ կարգի խնդիր է եղել այն ժամանակ, հիմա այդ խնդիրները չկան։ Ոռոգման մի զգալի մասը եղել է երաստիճան պոմպակայաններով, երկաստիճան պոմպակայաններով, սովետից են ժառանգել, հոսանքը 2 կոպեկ էր, գետից պոմպակայան էին դնում, մղում սարի գլուխ, Խաչի գյուղը ջուր էր ստանում երաստիճան պոմպակայանով, երաստիճան։ Հիմա շատ ավելի ձեռնտու էր գնալ գյուղացուց փող բաժանել, որ ոչ ինչ բան չցանեն, քան դու ջուրը տաս ցանելու համար, որտեղ պետության վրա ահռելի գումար էր նստում։ Ամբողջը փոխեցինք գրավիտացիոն ինքնահոս ջրատարներով, մեծ ծրագիր ենք իրականացնել և բյուջետային միջոցներով և համաշխարհային բանկի վարկային ծրագրերով։ Պետք է թիրախավոր ես, պետք է հասկանաս, այն ժամանակ դա է եղել խնդիրը, հիմա այդպեսի խնդիրը կա ինչ-որ տեղեր, բայց… Ջրի հսկայական կորուստ ունենք, սխալ կառավարում ունենք… Կորուստը գիտեք նաև ինչից է գալիս, հիմա եթե Սուրինավանում դու մարդիկ պամիդոր աճեցնեն, հիմա ավազոտ հողեր են, է ջուրը սա գնում է, հսկայական կորուստ ես ունենալու, ջրատարների վրա պետք է աշխատան գնալ, դու պետք է թիրախավոր ես, որ դեղ է քո պրոբլեմը և ծրագիր ներկայացնես այդ խնդիրները լուծման համար։ Գյուղը ամենօրյա ուշադրություն է ուզում, չկա զարգացած երկիր, որը գյուղատնտեսությունը չսուբսիդավորի։
Սեփական բրինձ արտադրողների աջակցելու համար ճապոնացիք 500% հարկ են մաքսային տուրք են դրել ներմուծ, այո, 500%։ Եվ գյուղացուն պետք է նայել նաև այլ կտրվածքով, գյուղացին տվյալ ժողովրդի ավանդույթները գրող ու պահողն են։ Եվ գյուղացին միշտ ինչ-որ չափով կոնսերվատիվ ալ են, տեխնոլոգիաների տեսանկյունից, ուրեմն համբերատար պետք է բացատրես, պետք է օգնես, պետք է ուսանես, ոչ թե գնաս ասես սենցա դու բան փնտի ես, լավ չես աշխատում, չգիտեմ, կոստյումով պիտի գաս կամ անգլերեն եւ ռուսերեն պիտի իմանաս անպայման։ Չինն է այս, ողնաշարն է այս ազգային ավանդույթների նաեւ, դրա համար գյուղատնտեսության պետք է լրիվ ուրիշ աչքով նայել։ Ժամանակին գյուղատնտեսության որոշ ճյուղերի զարգացման համար, բացի պետական այդ ներդրումներից, մենք նաև ուղղակի պրոտեկցիա ենք իրականացնում, անուղղակի ձևով ուղղակի պրոտեկցիա։ Օրինակ Հայաստանում 97 թվականներին հավիձուն 90%-ով ներեր մուծվում, ուղղակի պետք է այն ժամանակ պետք էր հատ-հատ նայել, ինչ են կարող անել, թռչնամիս և օրինակ ինչ են կարող։ Հանդիպել եմ այդ մարդկանց հետ, ովքեր նախկին այդ փորձ ունեցել են, ասել եմ ինչքան ժամանակ է պետք, եթե ձեզ ասենց ամբողջությամբ այդ հնարավորությունը տանք, մոտարապես ասել են 2 տարում ամբողջությամբ մենք շուկան փակենք։ Եվ աստիճանաբար իրեն զարգացման հետ միասին մարդ են նստած, որոնք այդ հաշվարկանում էր, մենք սահմանափակում էինք ներմուծումը թուրքական, ամբողջ Թուրքիայից էր։ 2 տարում 0-ի է հասել, հետո սկսեցինք արտահանել Վրաստան։ Բայց ինչ ենք արել, հա, արտահանել Վրաստան, ինչ ենք արել, նաև կերի վրա ենք, հարկերը կերից ենք հանել, իրենց վարկային միջոցներ ենք տան, շատ լուրջ պետական գործիքներ ենք կիրառել 2 տարում ամբողջը, եւ նման կարգի այսպես մոտեցում ճյուղ առ ճյուղ, ճյուղ առ ճյուղ, այսօրվա գյուղատնտեսությունը որ ունենք, վերամշակումը նույնն ենք անում, ասում ենք օրինակ մսի վերամշակում, քանի հոգի կարող են, ինչքան ժամանակ է պետք, ինչ կարգի սահմանափակումներ, այո։ Այն ժամանակ դեռ WTO-ի անդամ չէինք եւ այդ գործիքների կիրառումը հնարավոր էր, ու այսպես ասեմ, մի քիչ էլ վրազում էինք մինչեւ WTO-ի անդամակցությունը, նաեւ պարտավորությունների առումով, որ հետագայում նման կարգի խնդիրներ չունենանք։ Հասցրել ենք այդ ժամանակահատվածում շատ կոնկրետ թիրախավորված աջակցել տնտեսություններին։ Հիմա կարծում եմ եւս հնարավոր է ոչ միգուցե այդ ասենց կոպիտ միջամտության ձևով, այլ այդ տարբերակներով ճյուղ առ ճյուղ մի հատ նայել ինչ է պետք անել, ոնց։ Բայց գյուղացու կողքին չկա այդպիսի զարգացած պետություն, որ գյուղացի կողքին կանգնած չունի, գյուղացու կողքին։